Ողջույն, սիրելի բարեկամներ, վաղուց չէինք տեսնվել, դուք դիտում եք լրագրող Նարինե Կիրակոսյանի յութուբյան ալիքը, ծաղկա զարդ էր և այս տոնը Դավթաշենի եկեղեցում ենք, Հիսուսի հաղթական մուտքը Երուսաղեմ, հայ եկեղեցին Սուրբ Հարության տոնին նախորդող կիրակի է նշում, ծաղկա զարդը, որը Քրիստոսի հաղթական մուտքն է, Երուսաղեմ. Եվ այս օրը նաև մանուկների օրհնության օրն է։ Հիսուսի մուտքը Երուսաղեմ ժողովուրդը ընդունել է խանդավառությամբ, ձիթենու և արմավենու ճյուղերի հետ, իրենց զգեստները փռելով ճանապարհի վրա և աղաղակելով Օֆսաննա, բարձյալին, օրհնյալ լինի նա, ով գալիս է Տիրոջ անունով, օրհնյալ լինի մեր հոր Դավթի թագավորությունը, որ գալիս է խաղաղություն երկնքում և փառք բարձունքներում։ Իհարկե Հայաստանում ձիթենու ճյուղեր չեն լինում, այլ այս փիսիկները, որ ամենուրեք վաճառում են, և նաև գեղեցիկ ձեռագործ ինչ-որ մի բան կարող եք տեսնել, մոտենում է զատիկը, նաև կան զատկի տոնին բնորոշ ինչ-որ ձեռագործություններ։ Ըստ եկեղեցու հայրերի Հիսուսի առջև հանդերձներ փռելը խորհրդանշել է մեղքերը Քրիստոսին խոստովանելը, և ոստեր և ճյուղեր ընծայելը ընդհանրապես առանձնակի պատիվներ և հանդիսավորություններ նշանակում։ Ծաղկազարդը խորհրդանշում է նաև արարչության առաջին օրը, երբ Աստված ստեղծեց երկինքը ու երկիրը, և լույսը տարածվելով հալածեց խավարը։ Ամեն, ովնեսի է ծրպեսի շյուղը սանվան փողի ոտվոր ոտվիսըքով, ովնեսի է ծրպեսի շյուղը սանվան փողի ոտվոր ոտվիսըքով, ովնեսի է ծրպեսի շյուղը սանվան փողի ոտվոր ոտվիսըքով, օրդություն և պարտ փողի ոտվոր ոտվիսըքով, աջմե միշտ և հավիտյանս հավիտենից։ Այսօրը նաև խորհրդանշում է առաջին ժամանակաշրջանը, երբ բույսերով ու ծաղիկներով զարդարվեց երկիրը, և Ադամը ու Եվան ուրախացան դրախտում, և ինչպես առաջին ժամանակաշրջանում Կայենը նախանձից սպանեց Աբելին, այդպես էլ հրեաները չարը խորհելով սպանեցին Քրիստոսին ու դարձան Կայենի անեծքի ժառանգորդները։ Ընդհանրապես Աստվածաշնչյան առակները, պատմությունները նաև մեր օրյա իրադարձությունների հետ կարելի է համեմատել, այնինչ կատարվում է կարծես միշտ մարդկության հետ։ Դե ինչ, սիրելիներս, այս կարճ մեր անիրադարձը ծաղկազարդի ու ուրախ գալիք զատիկ նաև, թող հույսը միշտ մնա բոլորիս հետ։ Ստեսություն, դուք որտեղ եք անցկացրել այս տոնը, դա էլ կարող եք պատմել առայժմ։